մենք այսօր հավաքվել ենք այստեղ խոսելու սեպտեմբերի 7-ի տեղի ունենալի քարավակից եւ Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջից։ Այսօր հավաքված են մտավոր մարդիկ Գաղապարի շուրջ։ Ես ուղղակի խնդրում եմ ներկայանալ բնականաբար արվեստի ոլորտից, ասատամարտի ոլորտից, մեր հայ հերոսական եւ վերջերս արդեն իսկ դիմորդների իրավունքները խախտված, ասենք նախաձեռնող խմբի անունից մեր հարգարժան Սերժ Սրափիոնյան ուղղակի ճանաչում, ես անուններով կարող ասել Արտաշես Ալեքսյանը, ուրեմն Ռուստամ Գասպարյան, Մասիս Բաբալյան, Սերժ Սրափիոնյան, Վահագն Ջախարյան, կամ նախաձեռնության խմբի ղեկավար, եւ ես ձեր խմբից առաջացել եմ ասոցիացիա և կամ նախաձեռնության ուրեմն խորհրդի անդամ և վերադարձ հիմնադրամի նախագահ։ Այսօր բոլորս հավաքվել ենք այս մտահոգությունների շուրջ, որոնք որ տեղի են ունենում Հայաստանում, հատկապես տորպեդարվում են մեր ուրեմն 4 կարևոր ուղղությունները մեր մտահոգության դիտասիրակության և մեր տարբերս կապված մշակույթի, սպորտի, գիտության և կրթության, այսպես ասենք, այս շատ կարևոր ոլորտները, որոնք որ հայտնվել են ուղղակի ասենք ոնց որ նռնակը կապիկի ձեռքում, և այսօր իսկապես այս շարժում, որ կա այս գաղափարի շուրջ, հայտարարում ենք, որ մեր դռները բաց են, սա որևիցե մեկի նախաձեռնությունը չի, բոլորը կարող են անհանգիստ մտահոգ մարդիկ մեր տեսակի, մեր ազգային ավանդական արժեքների պահպանելու և պաշտպանելու հարցի շուրջ, նաև հավաքվում են ուղղակի շատ շատ են այստեղ չէի տեղավորի, և այսօր այս փոքրիկ կազմում մենք փորձում ենք ներկայացնել մեր հանրավաքի հիմնական ուրեմն նպատակի մասի, որը տեղի ունենա հետևյալ կտրում ուշադրություն, ուրեմն սեպտեմբերի 7-ին ժամը 5-ին ԿԳՄՍ նախարարության առջև, և պահանջը մեկն է և անփոփոխ Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Խնդրեմ, ես այսօր, քանի որ ինչ են տարբեր ոլորտներից հավաքված, որովհետև ցավոք սրտի ստախոս նախարարը բոլորին նաև ստախոս ուրեմն անվանեց, իհարկե դրա մասին ավելի ուրեմն մեծ դրա մասին կխոսենք հանրավաքի ժամանակ, խոսել մասնագետները և կասեն, թե ստախոսով է, որ ինքը ունի տարբերի ստախոսությունը ջերկինությունից, որով ինքը զբաղվում է։ Այսինքն գիտեք ինչ է ստացվում, գողություն նախապատրաստած հանցագործը, ըստ իրա, հանցագործը այս ժամանակ, երբ որ գողությունը կատարվում և ավարտվում է, նա չի հասկանում, պլանավորումը, եթե պլանավորում է, արդեն իսկ հանցագործություն։ Հենց որ այս հարցերի շուրջ, իրենց մտահոգությունների և կարծիքների շուրջ, ուզենանք, որպեսզի մեր հարգարժան մարդիկ խոսեն և ժողովրդը լսի, թե որտեղ է դավաճ չանգնելուը, որպեսզի հավաքվեն միասին մերժելու և ասելու ոչ պարոն էքս նախարար, որ դրնա մեզ համար արդեն գոյություն չունի, գնացեք, զբաղվեք նրանով, ինչով դուք սիրում եք զբաղվել, ձեր քարոզները, ձեր բարքերը տարեք ձեր նեղ անձնական շրջապատ և բավարարվեք նրանով։ Խնդրեմ, պարոն Սրափիոնյան։ Ես միանգամից հայտարարեմ, որ կամքի անդամ չեմ, այլ համակիր եմ այն գաղափարների, որոնք կամքը բարձրաձայնեց, ներկայացրեց իր մտահոգությունները այն ոլորտի ղեկավարման և ոլորտի կարգավորման իմաստով, որը ինձ շատ հոգեհարազատ է, դա կրթությունն է։ Եվ իմ հրապարակումներից մեկում ես պատական մեջ չէի բերել մեր ամենաիմաստուն այրերից մեկի միտքը, Ջիվանու միտքը, որը դեպնում էր, որ հայ ժողովրդին հայ պահող երեք կարևոր գրավական կա։ Դա հայ գիրն է, հայ հավատն է և հայոց լեզու, ուրեմն գիրը, լեզուն և հավատը։ Այսօր ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ կա ինտերվենցիա հենց ես երեք կարևորագույն արժեքների հանդեպ.
քայլում են Հայոց դպրոցի հիմքը, այն ավանդները, որ այդ դպրոցը ստեղծել է արդեն շուրջ 200 տարի, եւ այդ ավանդները քանդում են ամենաանխնա կերպով, քան վերացնում են կրթության այն ձեռբերումները, որոնք եղել են թե խորհրդային, թե նախախորհրդային եւ նույնիսկ չվախենան ասել նաեւ հետխորհրդային տարիներին։ Եվ այստեղ արդեն հստակ նկատվում է միտում, եթե ուշադրությամբ հետևել են լրագրողները իմ հայտարարություններին եւ ելույթներին, ապա ես առաջին անգամ Արայիկ Քարությունյանի ազգադավ գործնեության վերաբերյալ իմ կարծիքը հայտնել եմ 2 տարի առաջ, երբ Բուհերում փորձեցին եւ հասան դրա ոչ մասնագիտական ֆակուլտետներում դարձրեցին հայոց լեզվի ուսուցումը կանոնդրական։ Այդ ժամանակ նույն Արայիկ Հարությունյանը իր դանկաշների հետ, ես միտունավոր ոչ հայերեն բառեր գործածում, հայտարարեց, որ մենք կոռումպացված ենք եւ հետեւում ենք մեր հացի խնդրին, որովհետեւ հայոց լեզու դասավանդելը մեզ հաց է տալիս։ Այս մարդը նույնիսկ տեղյակ չէր կրթության ոլորտից, եւ չգիտեր, որ հայ գրականություն ոչ միայն ոչ մասնագիտական, այլև հումանիտար ֆակուլտետներում բավականին երկար տասնամյակներ արդեն չեմ դասավանդվում, եւ ես գրականագետս հացի խնդիր չէի հետապնդում։ Ես հասկանում էի, ինչ է նշանակում ուսանողին իրավունք տալ, դա ըստ էության հետևել է նշանակում ուսանողի երիտասարդական կամքին եւ ազատություն տալ ընտրելու այն դասընթացը, որը ինքը կնախընտրի, իսկ ուսանողը որևէ դասընթաց չի ընտրելու, եւ Արայիկ Հարությունյանը պարտավոր է անցած տարվանից հետո այս տարվա գործող ուսումնական պլաններում ցույց տալ, թե այդ ոչ մասնագիտական ֆակուլտետում հայոց լեզվի կամընտրական քանի դասընթաց է ձևավորվել, քանի դասընթաց, գոնե ինձ ասած տվյալներով առայժմ ոչ մի դասընթաց չի ձևավորվել, այսինքն այս ֆակուլտետներում հայոց լեզվի տունը քանդեցին, եւ այդ ժամանակ նույնիսկ ես Արայիկ Հարությունյանի հրաժարականը չեմ պահանջել, ելնելով այն բանից, որ սա գուցե ոլորտի գերատեսչության վրիպումն է, ինչ որ ժամանակ կարող են զգաստան, բայց երկրի առաջին դեմքը շատ հստակ եւ վստահաբար հայտարարում է, որ 10,000 մարդ անգամ եթե բողոքեն, 10,000, մտածեք, 10,000 մարդ, դա 10,000 հայ է, 10,000 մտավորական, 10,000 արեստավոր, 10,000 մարդ, եթե անգամ բողոքեն եւ պահանջեն Արայիկ Հարությունյանի հրաժարականը, այսի բան տեղի չի ունենա, եւ նույն առաջին դեմքը վստահաբար նույնքան վստահաբար հայտարարեց, որ այս չարաբաստիկ ռեֆորմները կիրառվելու են դպրոցում անկախ ամեն ինչից։ Այստեղ արդեն հարցը դառնում է ուրիշ, ընկալվում է ուրիշ կերպ, սա արդեն համակարգ է, սա կառավարման ծրագիր է, իսկ այն վտանգները, որ ես տեսնում եմ ազգային անվտանգության հետ կապված, այս վտանգները ես կարծում եմ հասու են նաև այս մարդկանց, և այստեղ ես տեսնում եմ միտումնայինություն, քայքայել ազգային անվտանգությունը, խոցելի դարձնել հայ ու հայկականությունը, և դա է պատճառը, ես կարծում եմ, որ առավել դիտակից հայդուկային, ֆիդայական, երկրապահական հատվածը այսօր միացել է այս շարժմանը, որտեղ նրանք նույնպես տեսնում են վտանգ այդ մեր ազգային անվտանգության առումով։ Եվ մի փոքր կարելի է շատ երկար խոսել Արայիկ Հարությունյանի ձախավեր գործնեության վերաբերյալ, բայց ես ուզում եմ ասել, որ ես վիրավորվում եմ ցանկացած մեկի անգամ թեթև ակնարկից, եթե կասկածում եմ իմ ազգային մտածողության եւ ազգային նվիրվածության վերաբերյալ, բայց երբ Արայիկ Հարությունյանի նման ոմանը, ես հայտարարում եմ բառը ամենայն պատասխանատվությամբ, ինքն է իրավունք տվել կիրառել այս եզրույթը, այդ ոմանը, եթե ինձ համարում է ստախոս եւ խավարամին, ես իր բառապաշարով չեմ պատասխանել իրեն, եւ պիտի պահանջեմ, որ Արայիկ Հարությունյանը ասի, ինչն է ինձ ասացների մեջ սուտ, այն, որ առաջին իրենց իսկ բնութագրման սևագիր տարբերակով կային նարեկացի, խորենացի, մաշտոց եւ այլ միջնադարյան գրականությունից, զուտ գրականության իմաստով, առաջին տարբերակը սևագիր հորջորդված ինձ ձեռքի տակ կա, եւ ես կվերահրատարակեմ, եւ թող Արայիկ Հարությունյանը ապացուցի
Կա հակառակը։ Ուրեմն այս մի հարցում Արայիկ Հարությունյանը ինքը ստա խոսե եւ ինձ մեղադրում է ստա խոսության մեջ։ Երկրորդ, որևէ մեկը չի ասել, որ 2023 թվականների ուստարում մտնել է սերական ուրեմն դաստիարակության մասին դասընթաց, որևէ մեկը չի ասել։ Եվ ինքը քարչելով այն մտքից ասում է՝ սուտ են ասում, երբ ասում են մտնում է։ Թող գտնի Արայիկ Հարությունյանը մեկ արտահայտություն, որ մենք ասել ենք այս ուստարում են մտնելու եւ ես ստա խոսեմ, բայց սուտ է ասում ինքը Արայիկ Հարությունյանը, որտեղ նրա գործելակերպը, կեցությունը, մտածողությունը, ամեն ինչ բարական ընդառումներ անգամ հենված է կեղծիքի, ստի եւ բարձրացության վրա։ Ես հայտարարում եմ դիտավորյալ այնպեսի եզրույթներով, որ Արայիկ Հարությունյանը ինձ դա դիտա եւ դատարանում թող վճռվի, ով է խավարամիտը, որը խավար է համարում այն լուսամիտ մարդկանց, որոնք ստեղծում են, որոնք համակարգում են, որոնք կարգավորում են հայոց մշակույթը, արվեստը, հայկական մտածողությունը, եւ ով է խավարամիտը, որը կացինը ձեռքի պարզապես սրացում է այս բոլոր ազգային արժեքները։ Արայիկ Հարությունյանը պարտավոր է նախմյատ հանդես գալ եւ ցույց տալ, թե իր ըմբռնումով ինչ է նշանակում ազգային արժեք, հետո նոր քնունգը եւ բահը ձեռքին թող քանդի այս ամբողջ համակարգը, որը սերունդների տկնաճան աշխատանքն է։ Երկու ժամանակաշրջանը մեզ բաժանում է ազգային ձևավորման ընթացքից։ Դա 1824-25 թիվներ, երբ որ ներսես աշխարհակեցին բարձեց Ներսիսյան ջեմարանը, զարկ տալով հայ մտածողության ու կրթությանը, եւ 1874 թվականը, երբ Գևորգ Լուսամիտ կաթողիկոսը ստեղծեց Գևորգյան ջեմարանը, եւ թող գնա Արայիկ Հարությունյանը նայի դրանից առաջ, այս երկու իրադարձություններից առաջ 50 տարվա տարբերությամբ, ով էր հայ ազգը, ինչ էր հայ ազգը, ինչ գիտակցություն ուներ, եւ այդ երկու լուսավոր կենտրոնների բացումից հետո ով դարձավ հայ ազգը, ինչ էր եւ ինչ մոտեցում ուներ։ Հիմա ինձ հասած տվյալներով Արայիկ Հարությունյանը բուրըն կերպով ձեռնամուխ է եղել քայքայելու բուհական համակարգը, մասնարարպես Երևանի պետական համալսարանը, այն հոգաբարձությունների խորհուրդը, այն մոտեցումը, որը դրսևորվում է համալսարանի հետ, ես պաշտոնապես, ոչ եւ պաշտոնյալ չեմ, այլ ուղղակի պատասխանատու կերպով հայտարարում եմ, անհրաժեշտ է 3-4 տարի, որպեսզի համալսարանը վերածվի խորհրդային տարիների արհեստագործական ուսումնարանի, ՖԵԶ-ի, ես հայտարարում եմ, այն ծրագրերը, այն մոտեցումները, որը այս ավերակից անձնավորությունը բրդում է, բարի ուղիղ իմաստով, թեև պիտի գրվի Արայիկ Հարությունյանի ուշը, բրդում է կրթության ոլորտ, սա հայոց կրթության վաղճանն է, այստեղից բխող բոլոր վտանգավոր հետևանքներով ազգային անվտանգություն, ազգային մտածողություն, ավանդական ընտանիք, հավատ, սեր, լեզու եւ արվեստ։ Եվ Արայիկ Հարությունյանը այդ քանդարարությամբ պիտի մնա պատմության մեջ։ Շնորհակալ եմ, եթե հարցեր ունեն, հետագայում ես կպատասխանեմ։ Ես ուրեմն ես նույնպես ուզում եմ հայտնել, որ ոչ մի կապ չունեմ կամ կազմակերպության հետ։ Ուղղակի մեզ բոլորիս այստեղ կապումա մի շատ կարևոր գաղափար, որ այսօր առաջացել է մեր հասարակության մեջ։ Դա Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջն է, որը մեզ համար շատ կարևոր պահանջ է։ Ինչպես գիտեք, այս տարվա հուլիսի 20-ից սկիզբ առավ պահանջատեր դիմորդ շարժումը, որը նպատակ ուներ պայքարելու այն դիմորդների համար, դիմորդների իրավունքների պաշտպանության համար, որոնք ստացել էին բարձր գնահատականներ, սակայն չէին ընդունվել բուհ կամ էլ ընդունվել են վերջի հայտերով։ Եվ մենք դեռ այն ժամանակ այս շարժման բոլոր ներկայացուցիչները պահանջեցինք, որպեսզի Արայիկ Հարությունյանը հրաժարական տա, հեռանա ԿԳՄՍ-ի նախարարի պաշտոնից։ Ես ուզում եմ հայտնել հետևյալը. Ժողովուրդ ջան, ուրեմն այս գաղափարը, ես համոզված եմ, որ այսօր շատ-շատերի սրտի խորքում կա, որպես գան պահանջեն, որ Արայիկ Հարությունյանը հեռանա։ Ես այս պահին դիմում եմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի բոլոր ֆրակցիաների պատգամավորներին, հարգելի պատգամավորներ, դուք հայ ժողովրդի ընտրված այն անձիք եք, որոնք պետք է պաշտպանեն հայ ժողովրդի շահերը։ Այսօր արդեն ժողովրդական մեծ մասաները գիտեք, որ պահանջում են Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Ուստի
շատ ճիշտ կլինի, որպեսզի սեպտեմբերի 7-ին, ժամը 17-ին, այն պատգամավորները, որոնք որ իրականում իրենց համարում են ժողովրդական պատգամավոր, որոնք որ իրենց համարում են, որ իրենք իրոք ժողովրդի ընտրյալն են, թող գան կանգնեն ժողովրդի կողքին։ Ես նաև կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքական ուժերին, հասարակական կազմակերպություններին, ոչ ոք թող երբեք չմտածի, որ այս այսպես ասած շարժումը, որ ձևավորվել է արդեն, որը կոչվում է Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջի գաղափար, ինչ որ մեկինն է, եւ մտածի, եթե ինչ որ մեկը կամ ինչ որ մեկ կազմակերպությունը ասեց, ապա իրեն հարիր չի գնամյանը, դա այդպես չի։ Մենք այսօր բոլոր առողջ ուժերին, ովքեր մտահոգված են այսօրվա եւ վաղվա հայ ազգի ճակատագրի համար, ովքեր մտահոգված են, որ իրենց երեխաները հայեցի դաստիարակություն ստանան, հայեցի ձևով մեծանան, հայկական գաղափարախոսությամբ մեծանան, մենք բոլորին առաջարկում ենք եւ պահանջում, որ դան միանան մեզ, որովհետեւ միայն մեծ մասաների արդյունքում մենք կկարողանանք հասնել այն գաղափարին, որ Արայիկ Հարությունյանը պետք է թողնի ու հեռանա։ Այսքան։ Խնդրեմ, ինչպես մեր ընկերները ասացին, ես նույնպես կանք հասարակական կազմակերպության անդամ չեմ, Ազատամարտիկ, Ազատամարտի հրամանատար, Սելովար Ժողովի, ու ասեմ, որ մենք միասին շատ հրամանատարներ և ազատամարտիկներ համանույթ են իմ հետ, ու պատրաստ են, այսինքն միավորվել են արդեն այս գաղափարի շուրջ, հայապահպանության գաղափարի շուրջ։ Այսօր մասնագետները նշեցին, որ ոտնահարվում է, այսինքն ոչնչացվում է։ Հայեցի մեր ավանդական ընտանիքները, մեր պատմությունը, մեր գերուգրականությունը, մեր եկեղեցին, որը որ մենք դարերով բոլորս գիտենք, չենք ունեցել պետականություն, մեր եկեղեցին է պահել մեր գերուգրականությունը, անկախ նրանից, թե այսօր ով անստաց եկեղեցու գլխի, դա չի էականը, էականը հավատքն է, մեր եկեղեցին է, որ այսօր ոտնահարվում է, ոչնչացվում է, սա ծրագիր է, ներմուծված, դրսից, ինչ-որ գրանտների տարվելով, գրանտների սնվելով, մարդիկ փողով ծախում են մեր արժեքները, արժեքներ, որի համար մեր ազատամարտիկները նահատակվեցին, արժեքներ, որի համար մենք դարերով քրտինք ու արում ենք թափել, որ ստեղծել ենք այս արժեքները, այսօր ոտնահարել, որովհետև մեկի թույլ չենք տալու, դուք ինչ գիտեք, ինչ բան է արժեքը, անարժան մարդիկ են, այդ քաշնազարի բախտակից ինչ-որ իշխանիկներ են, ղեկավարներ են այսօր ի հայտ եկել նստել կարևորագույն ոլորտներում ու փչացնում են մեր երկիրը, մեր արժեքները։ Դուք ինչ գիտեք, ինչ բան արժեքը, ստեղծած կա արժեք այս տան ժամանակ, այս երկրի, ինչ ունենք առած այս երկրի համար, դուք տեսել եք ինչ բան է հերոս ու հերոսությունը, ինչ բան է արժեքը, դուք տեսել եք ոնց է զինվորը, մեր մարդական ընկերը, մեր ձեռքերի մեջ հոգին տալիս ու աղկյանք աղերսող հայացքով աչքերի մեջ նայում ու չես կարողանում օգնես, սրա համար ենք ալ, որ դուք այսօր պացեք երկիրը, թույլ չենք տա, ոչ փորձեք մեզ վախեցնել, մեր վախը վաղուց չափած է պատերազմի դաշտում, մենք թույլ չենք տա, ձեզ զգուշացնում ենք, հանգիստ հեռացեք, հեռացեք, թույլ չենք տա պացեք երկիրը, թույլ չենք տա ոտնահարեք մեր արժեքները, արժեքների համար մեր տղաները կյանք են դրել, ու թույլ չենք տա փորձեք եռաբնութը։ Ես որպեսի չկրկնվեմ, ու չասեմ, որ այո սա շարժում է, որ համախմբել է մի գաղափարի շուրջ, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր ընկեղծ սայտերին, fake սայտերին, ստեղծողներին եմ ուզում խորին շնորհակալություն հայտնեմ, որտեղ իրենց տգիտության պատճառով, իրենց տգիտության
մենք այսօր մեր հասարակության մեջ շատ ավելի կողմնակիցներ ունեցանք։